ապրիլի 30-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ։ Եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Մեր երկիրը գտնվում է հարավ-արևմուտքից ներթափանցող թույլ արտահայտված ցիկլոնի ազդեցության գոտում, որը առաջիկա 5 օրերին կպտտվի մեր տարածաշրջանում օրվա ընթացքում առաջացնելով եղանակային պայմանների կարճատև փոփոխություններ։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ այսօր գիշերը և վաղը կեսօրից հետո դեպի երեկո Հայաստանի առանձին հատվածներում սպասվում է ամպրոպային անբավարարության կարճատև զարգացում։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը կեսօրից հետո հանրապետության առանձին գոտիներում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, ամպրոպի ժամանակ քամու ուժ գնացում մինչև 18 մետր վարկյան արագությամբ, և քանի որ հարավ-արևմուտքից մեր երկիր ներթափանցում են տաք օդային հոսանքներ, ուստի վաղը ցերեկը օդի ջերմաստիճանը Լոռիում, Տավուշում և Սյունիքում այսօրվա համեմատ կբարձրանա մոտ 8-ից 10 աստիճանով, Հայաստանի մյուս գոտիներում 3-ից 4 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն է սպասվում Հայաստանի տարբեր գոտիներում։ Շիրակում առանձին գոտիներում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, գիշերը մարզում կդիտվի 2-ից 6, ցերեկը 13-ից 17 աստիճան տաքություն։ Կարճատև անձրևներ կլինեն նաև Կոտայքի մարզի առանձին հատվածներում, լեռնային գոտում գիշերը սպասվում է 2-ից 5, ցերեկը 12-ից 16, նախալեռնային հատվածներում գիշերը 6-ից 9, ցերեկը 17-ից 20 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը և կեսօրից հետո առանձին վայրերում սպասվում է ամպրոպային բնույթի կարճատև անձրև։ Գիշերը մարզում կանխատեսվում է 2-ից 6, ցերեկը 12-ից 16 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում կտրուկ կտաքանա, բայց օրվա ընթացքում կդիտվեն ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ։ Լոռիում գիշերը սպասվում է 1-ից 5, ցերեկը 13-ից 16, Տավուշի նախալեռներում գիշերը 2-ից 5, ցերեկը 13-ից 17, Տավուշի հովտային գոտում գիշերը 5-ից 8, ցերեկը 17-ից 20 աստիճան տաքություն։ Արագածոտնում գիշերը և կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, լեռնային գոտում գիշերը կանխատեսվում է 2-ից 5, ցերեկը 12-ից 16, նախալեռնային հատվածներում գիշերը 6-ից 10, ցերեկը 18-ից 21 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում գիշերը և կեսօրից հետո առանձին վայրերում սպասվում են երակային բնույթի կարճատև անձրևներ և ամպրոպ։ Արարատի նախալեռներում գիշերը կանխատեսվում է 6-ից 10, ցերեկը 18-ից 21, Արարատի հովիտներում գիշերը 10-ից 12, ցերեկը 20-ից 23 և Արմավիրի մարզում գիշերը 6-ից 9, ցերեկը 20-ից 23 աստիճան տաքություն։ Վայոց ձորի առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, լեռնային շրջաններում գիշերը պետք է սպասել 2-ից 4, ցերեկը 11-ից 14, նախալեռնային հատվածներում գիշերը 8-ից 12, ցերեկը 20-ից 23 աստիճան տաքություն։ Սյունիքում ջերմաստիճանը կբարձրանա մոտ 8-ից 10 աստիճանով, բայց առանձին վայրերում կդիտվեն կարճատև անձրևներ։ Մարզի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 0-ից 3, ցերեկը 10-ից 13, նախալեռնային հատվածներում գիշերը 1-ից 5, ցերեկը 13-ից 17 և հովտային գոտում գիշերը 6-ից 10, ցերեկը 20-ից 24 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը և կեսօրից հետո քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է երակային բնույթի կարճատև անձրև և ամպրոպ։ Գիշերը մայրաքաղաքում սպասվում է 8-ից 10, ցերեկը 20-ից 22 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։